Տեղացող անձրևն ամբողջացրեց ջազի վայելքը, մտքի, շարժումների ազատություն, երևակայություն, մի քիչ էլ ռոմանտիկա։ Ջազասերների բնորոշումն է սա։ Ջազը սեփական մտքերը կառավարելու կամ մեկ այլ հետաքրքիր աշխարհ տեղափոխվելու հնարավորություն է տալիս ուն կնդրին։ Ջազի նկատմամբ վերաբերմունքս դպրոցի 5-րդ, 6-րդ դասարաններից, այսինքն 50-ականների վերջում, 60-ականների կեսերից, ինչի որովհետև ջազը հմի էր, որ լսում ենք, ինքն իրանով ազատություն է։ Ինչքանով է գեղեցիկ, որ իրենք լինելով բնության մեջ, որտեղ երկինքն է ամփովանին, ծաղկունքը, երբ որ տեսնում ես կարուն, ամեն մի այս հնչյունների տակ և մեկ ուրիշ բան եմ զգում։ Չիկոն և ընկերները ջազային խմբի գեղարվեստական ղեկավար Արմեն Թութունջյանն է, Հայատ ջազ նախագիծը ջազմենն ամենակրեատիվն է համարում Բակերում ջազ հնչեցնելը և հատկապես Գյումրու մշակութային կենտրոնում Թութունջյանի համար պատվաբեր է։ Մի քաղաք, որը տվել է Տիգրան Համասյան և տվել է այսքան հրաշալի մեր ազգի համար մեծ նշանակություն ունեցող մարդկանց, ուրեմն ուշ չէ, որ շատ շուտ մենք կտեսնենք նոր անուններ, կլսենք ջազի ասպարեզում գյումրեցի երաժիշտների, ես դրանում չեմ կասկածում։ Չիկոս տրիոյի կազմը տարբեր սերունդների ներկայացուցիչներից է կազմված, ամենաավագն ու փորձառուն Արմեն Թութունջյանն է, տրիոն ջազ է նվակում մեկը մյուսին լրացնելով, ինչպես ինքն է ասում, հակադրությունների ու համադրությունների ամբողջություն է։ 24 տարեկան գործընկերներ ունեմ, իսկ դա վկայում է, որ գալիս է նոր սերունդ և շատ ընդունակ են հայ երեխաները և պետք է այս հողը ծնի նորանոր տաղանդներ, դրա համար պետք է այդ ամեն ինչ լինի, որ երեխաները տեսնեն, լսեն, սովորեն։ Ջազային տրիոին միացավ նաև ջազ երգչուհի Աննա Կոստանյանը, հայրաքաղաք է եկել մեծ ուրախությամբ։ Երգչուհին երաժշտության այս ոճը կարճ բնութագրեց՝ ջազը սեր է քարոզում։ Շատ լավ նորություն էր դա մեզ համար, որովհետև մենք հասկանում ենք, որ մարզերը մեր մոտ զարգացած չեն և Գյումրին միշտ եղել է մշակութային կենտրոն, նույնիսկ Երևանից շատ ավելի զարգացած այդ առումով սովետական ժամանակ, դրա համար իհարկե պետք է վերականգնել այդ մշակույթը, որ Գյումրիում շատ հաճախ տեղի ունենան այսպիսի միջոցառումներ։ Ջազային ևս մեկ համերգ էլ կկայանա Առաջիկայում Իսահակյանի տուն-թանգարանի բակից, Հայատ ջազը կտեղափոխվի Շիրազի տուն-թանգարան։ Կիմա Եղշացյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։